Միգրացիա հունարենից թարգմանաբար գաղթ, արտագաղթ կամ տեղաշարժ, սա է այսօր մեր քննարկման թեման, եւ ես ներկայացնում եմ մեր բանախոսներին, Հայաստանի միգրացիոն պետական ծառայության պետի տեղակալ Իրինա Դավթյանին, մարդկային զարգացման միջազգային կենտրոնի գործադիր տնօրեն պարոն Արմեն Գալստյանին, ԵԱԿ-ը Երևանի գրասենյակի ժողովրդավարացման ծրագրերի ազգային պատասխանատու տիկին Օսանա Բաբայանին։ Բարի օր, բարեկամներ, բարև ձեզ, հարգարժան լսարան։ Մի թեմա է, որի մասին մենք շատ լսում ենք, գիտենք, և մեր ազգը ընդհանուր առմամբ իր ինքնության պատմության ընթացքում անձնական մաշկի վրա է զգացել։ Սակայն ընդհանուր առմամբ խոսենք այսօր միգրացիան աշխարհում ինչ տենդենցներ և ինչ վեկտորներ ունի։ Խնդրեմ։ Միանշանակ կարող ենք ասել ակտիվացման տենդենցները դրսևորում։ Ամբողջ աշխարհում ակտիվանում է բնակչության տեղաշարժը։ Եվ շատ հետաքրքիր մի բան նաև նշեմ։ Եթե խորհրդային միության եւ սոց ճամբարի, այսպես ասած, երկրների փլուզումից հետո մեծ մտավախություն առաջացավ, որ սահմանները բացելու հետևանքով կարող է հսկայական եւ զանգվածային տեղաշարժ լինել դեպի զարգացած երկրներ, տեղի ունեցավ շատ հետաքրքիր մի փաստ։ Հիմնականում տեղաշարժը մինչև բավականին վերջերս տեղի էր ունենում մեկ զարգացող երկրից դեպի մեկ այլ զարգացող երկիր, ոչ թե զարգացող երկրից զարգացած երկիր։ Այսինքն, իհարկե դա նույնպես այսպես բացարձակ ճշմարտություն չի կամ այսպես վերջակետ չենք դնում այդտեղ, բայց ի հակադրություն այդ մտավախությունների եւ ակնկալիքների շարժը տեղի ունեցավ հիմնականում զարգացող երկրից դեպի զարգացող երկիր։ Բայց այնուամենայնիվ այս գործընթացի գլխավոր խթանի չանգամանքը նաև թափանցիկ եւ հեշտ հաղթահարելի սահմաններն էին, չէ՞, Տիկին Դավթյան։ Ընդհանրապես, եթե նայենք գլոբալ առումով, մարդիկ ինչու են տեղաշարժվում։ Տեղաշարժվում են, որպեսզի իրենց պայմանները բարելավեն։ Կլինի դա աշխատանք, կլինի կենսա իրենց միջավայրը, օրինակ կարող է տարօրինակ թվալ, բայց այսօր Մեծ Բրիտանիայից նույնպես կա արտահոսք։ Թվում է, թե ինչ ունեն որոնելու, չէ՞, բարձր կենսամակարդակ, բայց կա արտահոսք եւ այդ արտահոսքի պատճառը նա է, որ իրենք ուրեմն փրկություն են որոնում շատ բարձր գներից, որ կա անշարժ, ձևավորվել է անշարժ գույքի վրա, եւ ասենք այդ նույն գնով, որ իրենք կարող են ունենալ փոքրիկ բնակարան Լոնդոնում, իրենք կարող են առանձնատուն ունենալ օրինակ Ավստրալիայում։ Այս հաջորդ պատճառը իրենք որոնում են շատ ավելի լավ եղանակ այլ երկրում։ Ասածս դա է, որ միգրացիայի պատճառները բազմազան են, այսինքն մարդիկ որոնում են լավ կյանք, լավ հնարավորություններ, մեր դեպքում իհարկե հայերի դեպքում դա առաջին հերթին աշխատանքն է եւ ընտանիքը պահելու ավելի լավ հնարավորություններ ունենալը։ Իսկ չի կարելի ընկալել, որ ընդհանրապես մարդը այս վերջին շրջանում որպես աշխարհակղացի իրեն համարելով, այլևս այն ավանդական եւ կաղապարված ինչ որ հանգույցներով իր ծնունդավայրի հետ չի կապվում։ Զուտ այն պատճառով, որ սահմանը բացեցին եւ միգրացիա սկսեց խթանվել եւ արագանալ ակտիվանալ, դա այդպես չի։ Իհարկե, սահմանի բացումը կամ սահմանի անցման ջուրացումը, հեշտացումը, դա նույնպես մի հետարքիր ֆենոմեն է եւ դա պայմանավորված է մի շարք գործոններով, դա պայմանավորված է եւ տնտեսական խնդիրները լուծելով եւ սոցիալական խնդիրները լուծելով եւ զուտ մարդկային մշակութային կապերը հաստատելու խոսքը։ Վերջապես սահմանը բացվում է, դու կարող ես քո երկրից դուրս գալ, բայց պիտի ինչ որ մի երկրի լինի, որ ընդունիք ես։ Այսինքն սահմանի բացումը այս միանշանակ չի ապահովում ինտա երկում փողոց է, այսպես ասած, ինչպես արևմուտքում են ասում, դա ինտերակտիվ գործողություն է։ Այսինքն պետք է լինի նաև երկիր, որի սահմանը բաց է քեզ համար, քեզ ընդունելու համար։ Հրաշալի նշում էր, արդյոք մասնավորապես հիմա վերադառնանք Հայաստանին, մարդիկ գիտեն, թե ուր են գնում եւ մյուս կողմից սահմանը բաց է թե ոչ, գրկաբաց սպասում են անհամբեր թե ոչ եւ տեղեկացված են թե ոչ ընդհանուր առմամբ։ Ինչպես է ձեր գնահատականը։ Մարդիկ ցանկանում են լսել այն, ինչ իրենց համար ցանկալի է։ Այսինքն, երբ որ ասում ենք, որ այնտեղ ձեզ չեն սպասում, եթե դու գնում եք անօրինական եւ ոչ մի այն խոստումները, որ դուք լսել եք Հայաստանում, որ այնտեղ ձեզ սպասում են հրաշալի պայմաններ, դա իրականությանը չի համապատասխանում, մեր փորձառության վրա նույն պարոն Գալստյանն էլ կարող է հաստատել, մենք հաճախ ենք լինում մարզերում տարբեր այդպիսի տեղեկատվական արշավներով
Եվ երբ որ մենք սկսում ենք պատմել այդ մասին, տեղից անպայման գտնվում է մեկը, որ ասում է, ինչպես եք դուք այդպիսի բան ասում։ Այո, նա իմ հարևանը կամ բարեկամը բոլորովին հակառակ իրավիճակում է, ինքը քանի տարի այսինչ երկրում է եւ շատ լավ պայմաններում է ապրում, այսքան գումար է ուղարկում, սա է անում, նա է անում։ Ցավոք սրտի տեսեք ինչպես իրավիճակ է ստեղծվում։ Մարդիկ այնտեղ գտնվելով, շատ հաճախ գտնվելով ոչ մեղմ ասած լավ պայմաններում եւ զբաղվելով ճիշտ գործունեությամբ, նույնիսկ չեմ ուզում ասել թե ինչով, այսպես միֆ են ստեղծում այստեղի բնա իրենց հարազատների համար, որ իրենք շատ լավ են ապրում, լավ աշխատում են եւ գումար են վաստակում, եւ Հայաստանում գտնվող մարդիկ հավատում են դրան։ Եվ սա շատ ցավալի իրողություն է, որ մարդիկ տեղեկացված չեն եւ հավատալով դրան շատերը նորից բռնում են այդ ճանապարհը եւ կանգնում են կոտրած դաշտակի առջև։ Այս կոնտեքստում, որ դուք բարձրացրեցիք հարց, ինֆորմացիան խիստ սելեկտիվ է։ Այսինքն այդ ամբողջ բազմազանության մեջ մարդիկ եւ հատկապես խոսքը գրում է մեր հայրենակիցների մի խմբի մասին, այդ մի խումբը այդ ամբողջ ինֆորմացիայի բազմազանությունից ընտրում է այն, որը իր ականջին ավելի հարիր է, իր քիմքին ավելի մոտիկ է, եւ ցավոք սրտի դու ինչ ուզում ես ասա, ինչքան ուզում ես ներկայացրա, ինչ պատմություն ուզում ես բեր, առերեսի ցույց տուր, մեկ հաջողված դեպք, մեկ լավ պատմություն, որ լսվելա կամ իրական տեղի ունեցել, ամբողջ գրավման լսարանը ամբողջ ջնջում է այն իրական ինֆորմացիան եւ թողնում ընդամենը դա։ Դա մնում է հիշողությամբ։ Բացահայտ այն միտքը, որ շատ երկրներ ուղղակի որևէ մի քաղաքացու, օտար քաղաքացու, նրանք չեն տրամադրում ոչ աշխատանքի իրավունք, ոչ կեցության իրավունք։ Դա հստակ է եւ բացահայտ է, բայց միևնույն է, նորից մարդիկ ասում են՝ գնանք մենք մեր ճանապարհը անցնենք, գնանք փորձենք։ Ես չեմ կարծում, որ մենք պիտի միայն այդ կողմից նայենք խնդրին։ Մարդկանց պետք չի համոզել, դրդել կամ ապացուցել, որ այնտեղ միշտ չի, որ ամեն ինչ հարթ է կամ մեղրու կարակ են բաժանում։ Արդյոք մենք նրանց տրամադրում ենք այլընտրանք, որպեսզի նա չգնա այդ ճանապարհով։ Ինձ թվում է, այստեղ հաշվեկշիռ պետք է լինի, բալանս պիտի լինի։ Մենք պիտի նրանց տրամադրենք այն այլընտրանքը, որի պարագայում նա չի գնա միգրացիայի ուղին, չի բռնի։ Ես կարծում եմ, որ այդտեղ մենք դեռևս թերացումներ ունենք եւ շատ բան կա անելու, մասնավորապես մաներ եւ միջին բիզնեսի զարգացում, որը եւ այդ պարագայում նաեւ աշխատանքի հնարավորությունների ստեղծում, որի դեպքում ես կարծում եմ, որ մենք շատ ավելի քիչ առիթներ կունենանք միգրացիան որպես ցավալի հարց քննարկելու։ Դե, բայց նաեւ նշեցիք, որ միշտ չէ, որ մաներ եւ միջին բիզնեսն է կարեւոր, նույն զարգացող երկրներից են գնում, ասենք հզոր երկրներն են անհանգստացած։ Ես ուրիշ բաներ լրացնեմ դրան։ Եթե մենք էմիգրացիայի երկիր չենք եւ լավ երկիր ենք, ես X երկիր եմ վերցնում, ոչ միայն Հայաստանի պարագայում, պիտի ցակի իմիգրացիայի խնդիրը, որը նույնպես հարց է, այսինքն զարգացած երկրները, որտեղ կա իմիգրացիոն ակտիվ հոսքեր, նրանք էլ ունեն այդ խնդրի հետ առնչվելու անհրաժեշտություն, այսինքն այստեղ մենք բոլորս մի փոքր երկրագնդի վրա ենք ապրում, ու բոլորը ինչ որ պահի առնչվում են այդ հարցի հետ, լինեն ցակման երկիր թե ընդունող երկիր։ Գործոնները իհարկե բազմազան են եւ տարբեր կողմերից այլ ընտրանքներ առաջարկելով պետք է նաեւ փորձել կանխել այն էմիգրացիան, որ մեր պատկերացմամբ վատ հետևանք է եւ վատ արդյունքի է հասցնում։ Այդ գործոններից մեկը նաև այն է, երբ որ դու մարդուն կարողանում ես տաս նաև այդ էմիգրացիայի այլընտրանքային ու կանոնավոր ու հասկանալի ու ապագան ցույց տվող մի ձև, այսինքն փորձել մարդուն նկարագրել այն ճիշտ ճանապարհը, որով նա կարողանա գնալ, հասնել ինչ որ մի բանի, հա, այդ էմիգրացիան ծառայեցնել իր կարիքների զարգացմանը, այնուհետև ինքը ճանապարհ ունենա հետ վերադառնալու դեպի իր ուզած տեղը։ Ես պարագայում ի նկատի ունեմ հայրենիք։
Ընդհանրապես այսօր աշխարհում միգրացիայի նկատմամբ վերաբերմունքը մի փոքր փոխվել է։ Տեսեք, եթե նախկինում ավելի շատ միգրացիան դիտարկվում է որպես բացասական երևույթ, այսինքն դա մինուս նշանով մի երևույթ էր, որտեղ ինչպես դա խնդիր էր ստեղծում ելքի երկրի համար, այնպես էլ մուտքի երկրների համար։ Հիմա ինչպես անել, որ այս գործընթացը ծառայեցնենք երկրներին։ Եվ այսօր ավելի ու ավելի շատ միջազգային հանրությունը խոսում է միգրացիա եւ զարգացում կապի մասին։ Այսինքն, եթե սա անդառնալի է, փորձենք այնպես անել, այնպիսի պայմաններ ստեղծել, որպեսզի այն ծառայի, ինչպես եւ այստեղ խոսքը գնում է երակոմ, այսպես ասած, հաղթանակի մասին, այդ գործընթացից պետք է շահի ինչպես ելքի երկիրը, մուտքի երկիրը, այնպես նաեւ միգրանտը, ինչը շատ կարեւոր է։ Հայաստանում միշտ երբ որ մենք խոսում ենք միգրացիայի մասին, այլ պատահական չի, որ դուք էլ ձեր մուտքի խոսքում նշեցիք, որ միգրացիան գաղթ, արտագաղթ, այսինքն անպայման հավասարության նշան է դրվում, բայց միգրացիան միայն դա արտագաղթ չէ, եւ պետք է մտածել այն մասին, որ միգրացիան կարող է ունենալ նաեւ իր դրական ազդեցությունը, եւ դա կարող է բերել նաեւ երկրի զարգացմանը, եւ այդպիսի օրինակներ պատմության մեջ եղել են։ Մարդահամարի արդյունքները ցույց տվեցին, Հայաստանի բնակչությունը, առկա բնակչության մասին եմ խոսում, ուրեմն 10 տարվա ընթացքում նվազել է մոտավորապես 130,000-ով։ Հայտնի է, որ բնակչության ընդհանուր թվականակը արդյունք է բնակչության մեխանիկական շարժերի եւ բնական շարժի։ Այս ընթացքում մենք ունեցել ենք ուրեմն բնական հավելաճ, եւ այդ բնական հավելաճը կազմել է մոտավորապես 120,000։ Եվ մենք, եթե այդ երկու թիվը միասին դիտարկում ենք, ստանում ենք 250,000 փաստորեն առկա բնակչության նվազում, բայց արդյունքներ վիճակագրական ստույգ իհարկե մենք չունենք, թե բուն միգրացիան ինչքան է եղել այդ տարիներին, եւ այդ նպատակով 2008 թվականից հետո պատկերը ունենալու համար, ուրեմն մենք նախատեսում ենք, որ մյուս տարի պետք է անցկացվի հետազոտություն, որը նվիրված կլինի այդ թեմաներին։ Շնորհակալություն, պարոն Եգանյան, միացեք։ Նախ ես 2-3 դիտարկում անեմ այն մասին, առաջինը, որքանով է ակտիվացել միգրացիան։ Երևի թե, բայց գնահատականը տալու համար պետք է դիտարկել, որ ժամանակահատվածի հետ համեմատ, արեք չմոռանանք, որ միգրացիոն շատ բարձր ակտիվություն ենք ունեցել համաշխարհային առումով դեռևս 18-րդ դարում, դրանից հետո 19-րդ դարում, հիմա փոխվել է բնույթը, փոխվել են ուղղությունները, երևի համեմատած, ասենք, 20-րդ դարի կեսերի հետ, նաև ակտիվությունն է դիտարկվում, սա մեկ։ Երկրորդը, որի մասին ես կուզենայի նշել, դա այն է, ասենք թե, որ ինֆորմացված չեն, դրա համար են գնում։ Ուրեմն ես մի քիչ այդ կարծիքը չեմ կիսում, ամեն ինչ գնահատվում է, դիտարկվում է համեմատության մեջ։ Ուրեմն նույն այդ մարդիկ էլ արեք չզրկենք իրանց տրամաբանական կարողություններից, և կարծում եմ իրանք էլ այդ նույն համեմատությունը անում են։ Ուրեմն իրանք ոչ թե համեմատվում են դեղի բնակչության հետ, որի դեպքում իրանք բնականաբար ուրեմն շատ ավելի վատ վիճակում են, այլ համեմատվում են իրանց այն պայմանների հետ, մետնարկային, որ ունեցել էին գնալուց առաջ։ Եվ կարծես թե դատելով այն փաստից, որ այսօր վերադարձողների խմբականակը շատ փոքր է, համարյա թե չենք արցանագրում մենք կենցաղային մակարդակում, կարելի է կարծել, որ այդ համեմատությունը դժբախտաբար առայժմ հոգուտ այդ տեղի վատ պայմանների է։ Եթե մենք ուզում ենք, ցանկանում ենք ինչ-որ ձևով ազդել թվականակի փոքրացման առումով եւ այլն, օգնել այդ մարդկանց, ապա մենք պետք է առաջարկ անենք։ Հա, մի հատ լրացում եմ, ես չեմ ուզում երբեք օգտագործել արտագաղթ, գաղթ բառերը, որովհետեւ դա մեր բնակչության սոցիալ հոգեբանական ուրեմն ընկալումով կապվում է շատ ցավագին երևույթների հետ, դրա համար ես սովորաբար օգտագործում եմ միջազգային այդ նեյտրալ տերմինը միգրացիա, իսկ այն բնակչության տեղաշարժ, մեխանիկական տեղաշարժ տարածքային։ Շարունակելով, ինչ-որ բան, հա, գիտակցությունը կարծես թե կա, որ ինչ-որ բան պետք է արվի, մշակված կամ փաստաթղթեր, որոնց մշակմանը ես էլ եմ մասնակցել անձամբ, այդ փաստաթղթերին կից, ամենայն դեպս վերջին միգրացիոն քաղաքականության ռազմավարությանը կից, մշակված կա գործողությունների
ծրագիր, նո ես որոշ վերապահումներ ունեմ, թե առաջի ուրեմն փաստաթղթի, թե երկրորդ փաստաթղթի, բայց դա ուրիշ խնդիր է, այսօրվա երևի խնդիր չի։ Եվ մեր հետագա հաղորդումների թերևս նյութ։ Միգուցե։ Խնդրեմ։ Նախ բավականին հետաքրքիր թեմա է ընտրել նման քննարկման համար եւ պետք է նշենք, որ դեռևս 2011 թվականին Հայաստանի Հանրապետությունը հայտնի էր որպես արտագաղթի, այսպես կոչված շրջան, որովհետեւ եթե ուսումնասիրում ենք տվյալները, մոտավորապես մոտ 11,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ հայտ էին ներկայացրել Եվրոպական մի շարք պետություններում, մասնավորապես Ֆրանսիայում քաղաքացիության կեցության, ինչպես նաև կեցության հայտ էին ներկայացնում, որպեսզի նրանք հնարավորություն ունենան այնտեղ բնակվել։ Դա էական չէ, թե ինչպեսի պայմաններով, սակայն նման տվյալներ դեռևս հրապարակվում են։ Ընդհանուր առմամբ պետությունը այստեղ շատ լուրջ անելիքներ ունի, քանի որ տարիներ անց մենք ունենանք շատ ավելի քիչ բնակություն, որքան ներկայումս ունենք։ Նախ ես կուզենայի մի փոքր անդրադառնալ հնչած մտքերին։ Երիտասարդը նշեց 11,000 թիվը, դա իսկապես 2 տարվա ընթացքում եվրոպական երկրներում ՀՀ քաղաքացիների կողմից ներկայացված ապաստանի հայցերի թիվն է։ Եվ այդ ենթատեքստում ես ուզում եմ ասել, որ այդ հայցերի 99%-ը մերժվում է, որովհետև շատ հաճախ մարդկանց թվում է, որ իրենք սահմանը կհատեն այս կամ այն կերպ, եւ ուրեմն կկարողանան ինչ որ կերպով աշխատել, այնտեղ բնակվել, հնարավորություններ գտնել կամ իրենց ապաստանի հայցը կբավարարվի, սակայն պետք է անպայման իմանալ, որ ապաստանը տրամադրվում միայն այն անձին, ով չի կարող ունենալ իր քաղաքացիության, պետության պաշտպանությունը։ Հայաստանի դեպքում դա այդպես չի կարող լինել։ Պարզ է, որ մարդիկ գնում են այնտեղ, նրանք հիմնականում խնդիր ունեն աշխատանքի, դրանք պարզապես տնտեսական միգրանտներ են, իրենք ուզում են աշխատանք գտնել, բայց այդ հիմքով երբևիցե որևէ պետության քաղաքացի չի կարող ապաստան ստանալ։ Դրա համար այդ հայցերը մեծ մասամբ մերժվում են, ոչ մասամբ, այլ գերակշիռ 99%-ը այդ հայցերի մերժվում են, եւ այդ անձինք ի վերջո հետ են վերադարձվում Հայաստան։ Ուղղակի ես կփորձեի մի փոքր նեղացնել խնդիրը։ Միջին միգրանտը, որ գնում է եվրոպական երկիր, հիմնականում նա այնտեղ չի կարողանա ստանալ ավելի լավ պայման ապրելու, բնակվելու եւ ուրեմն իր գոյությունը պահպանելու, քան Հայաստանում նա ինքը կարող է իր համար ապահովել, որովհետեւ հենց այդ նույն պատճառով, որ հիմնականում Եվրոպա մեկնողները ու հատկապես այն երկրներ, որոնք ապաստանի համակարգը սոցիալական բնույթ ունի, այնտեղ շատ խնդիրներ են նրանք հանդիպում, ու այդ խնդիրները համատել Հայաստանում ապրելու իրենց կենցաղի, իրենց ապրելաձևի հետ մի քիչ երևի սխալ կլինի։ Եվս մեկ հարց, որ ոչ միայն Հայաստանի իրականությանն է հարիր, այլև ընդհանրապես միջազգային կոնտեքստում դա արդեն որպես ակադեմիական ճշմարտություն է քննարկվում, միգրացիա եւ զարգացում երկու հասկացությունները հիմա կողք-կողքի են դիտվում որպես կանոն։ Այդ պարագայում մենք պետք է մտածենք վերադարձի հնարավորություններ ստեղծելու մասին։ Միայն այդ դեպքում է, որ ոչ միայն մենք կարող ենք առկա բնակչությանը հնարավորություն տալ արժանապատվորեն ապրել այս երկրում, այլև հետ կանչել մեր այն քաղաքացիներին, որոնք երկընտրանքի առաջ կարող են լինել եւ համապատասխան հնարավորության դեպքում կվերադառնան։ Դա մեծապես կնպաստի երկրի զարգացմանը։ Դա ոչ միայն մեծապես կնպաստի երկրի զարգացմանը, վերադարձնելով իր արդեն մեկնած քաղաքացիներին եւ պահելով առկա բնակչությանը երկրում, այլև շատ մեծ հնարավորություն կտա մեր կարող սփյուռքին ներդրումներ ունենալ երկրի զարգացման գործում։ Ներքին միգրացիայի մասին ցավոք սրտի չխոսվեց, սակայն դա եւս լուրջ խնդիր է։ Եթե դիտարկում ենք Հայաստանի օրինակով, այսօր հիմնականում ներքին միգրացիան տեղի ունենում գյուղից քաղաք, քաղաքից մայրաքաղաք ուղություններով, եւ որի արդյունքում առաջանում են լուրջ սպառնալիքներ։ Հայտնի ճշմարտություն է, որ ցանկացած պետություն սկսում է սահմաններից։ Եթե մենք այսօր ունենք դատարկվող գյուղեր, ապա ինչ պիտի լինի մեր ազգային անվտանգությունը։ Այդ հարցը իմ կարծիքով եւս շատ կարեւոր է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ եւս մի թեմայի վրա ձեր ուշադրությունը սևեռել, այն է այս
բժշկական անվճար ծառայություններ, որոնք իբրև թե տրամադրվում են Եվրոպայում եւ մարդը կարող է առողջական հարցեր լուծել եւ սա նույնպես տեղաշարժի, հա, միգրացիայի ֆակտոր է դիտարկվում։ Այդպես է, պարոն Գալստյան, կա նման տենդենց։ Ցավոք սրտի պատճառներից մեկը անկանոն միգրացիայի հենց բժշկական ծառայություններ դրսում ստանալն է։ Դրան նաև զուգահեռվում է կրթական ծառայությունները, ավելի շուտ կրթական, նկատի ունեմ երեխաների, փոքր երեխաների կրթություն ապահովելու ընդեղի դպրոցներում։ Այդ երկու խնդիրները շատ հետաքրքիր ազդեցություն են ունենում անկանոն միգրացիոն այդ հոսքերի մեր հանրապետությունից ծերորման վրա։ Եվ ցավոք սրտի մի այսպիսի իրավիճակ է ձևավորվել, ես չեմ ուզում ասել բոլոր քաղաքացիները այնտեղ են մեկնում ստանալու առողջապահական խնդիր եւ չեմ էլ ուզում պնդել որ բոլոր քաղաքացիները երբ որ գնում են այնտեղ ունեն այդ առողջապահական խնդիրը, բայց կան մարդիկ որոնք իրոք ունեն առողջապահական որոշակի պրոբլեմներ, որոնք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով Հայաստանում ուղղակի չեն կարող ստանալ իրենց համապատասխան բուժումը եւ ապահովեն իրենց կյանքը, հա, բայց օգտվելով այդ մի հնարավորությունից, որ սոցիալական ուրեմն պաշտպանության համակարգ կամ ապաստանի համակարգ ունեցող երկրները տալիս են հիվանդ քաղաքացիներին իրանց այդ ապաստանի հայցման ընթացքում, այսինքն բուժում են, ինչ որ օգնություն են բժշկական տալի, անմիջապես այդ ծակ է մի առաջանում, այդ ծակից սկսում են օգտվել նաև մյուսները եւ առաջանում մի այնպիսի իրավիճակ, երբ որ մեծ թվով Հայաստանից հիվանդ մարդիկ ուղղակի հայտնվում են Եվրոպայում, հա, այստեղ թացը ու չորը խառնվելու ինչ որ խնդիր է առաջանում։ Իհարկե, Եվրոպայում այդ համակարգը հատկապես հենց այդ սոցիալական ուրեմն ապաստանի համակարգերը նրանք տրամադրում են եւ որովիցե մեկը որ դիմում է ապաստանի կարող է բարձրացնել իր առողջապահական խնդիրը եւ ակնկալել որոշակի օժանդակություն։ Բայց այդ օժանդակությունը մինչեւ ստանալը նրանք անցնում են բավական երկար ստուգումներ, բավական ուրեմն մանրակրկիտ անալիզներ եւ ակնկալել որ ով գնա հասնի այնտեղ եւ ասի ես առողջապահական խնդիր ունեմ եւ կստանա ապաստան ու ինչ որ ակնկալիք ունա որ որոշակի երկար ժամանակ կմնա այնտեղ, դա այդպես չի։ Շնորհակալություն։ Գիտեք, բարեկամներ, այսօր մեր այս քննարկմանը մասնակցում է Բելգիայի ներքին գործերի նախարարության միգրացիոն գրասենյակի հասարակայնության հետ կապերի պատասխանատու Տիկին Յանսենը։ Ես առաջարկում եմ նաեւ լսենք նրա տեսակետը այսօրվա քննարկվող հարցի վերաբերյալ։ Վերջին 3 տարիների ընթացքում արձանագրվել է ապաստան հայցողների զանգվածային ներհոսք Հայաստանից, ինչպես նաև շատ են բժշկական հիմքերով կացության թույլտվություն ստանալու հայցերը։ Ապաստանի հայցերով զբաղվող տարբեր իշխանությունների, միգրացիայի վարչություն, փախստականների եւ քաղաքացիություն ունեցող անձանց գլխավոր հանձնակատարի գրասենյակ եւ ապաստան հայցողների ընդունելությամբ զբաղվող դաշնային գործակալություն միասնական մոտեցումը հանգեցրել է ինչպես բժշկական պատճառներով հայցերի բացասական որոշումների աճին, այնպես էլ քաղաքական հիմքով ապաստանի հայցերի մերժմանը։ Political reasons because those are refused. When we look at the results for Asylum, միասնական մոտեցման արդյունքում նվազել է ապաստանի հայցերի քանակը։ Սա պայմանավորված է այն հանգամանքով, որ պաշտպանության կարգավիճակ շնորվել է ընդհանուր հայցերի թվի 2%-ից քիչ դեպքում։ Քաղաքական դրդապատճառներով ապաստանի դիմումները մերժվել են։ Սոցիալական պատճառների, օրինակ, միասեռականության հիմքերով և որոշակի սոցիալական խմբի պատկանելության պատճառով կյանքին սպառնացող վտանգի վրա հիմնված հայցերը քննության են առնում անհատապես եւ մանրակրկիտ։ Մեկ այլ դրդապատճառ, որ հայերը ներկայացնում են Բելգիայում ապաստան ստանալու համար, դա բուժումն է։ Քանի որ այս հարցի հետ կապված օրենսդրությունը ավելի է խստացել, հիվանդությունը պետք է լինի կյանքին սպառնացող եւ ծագման երկրում չբուժվող։ Շատ քչերին, այդ թվում հայերին, կացություն շնորվում է այդ հիմքով։ Կացություն շնորվում է այն դեպքում, երբ առկա է հիվանդությունների համադրություն։ Յուրաքանչյուր գործը քննվում է եւ անհատապես եւ մանրակրկիտ կերպով։
Բացասական որոշումների աճը տպավորիչ է։ Օրինակ, 2012 թվականին 137 անձ կացություն է ստացել հիվանդության հիմքով, սակայն 3610 անձանց մերժել են։ Վերադարձ։ Առաջին տարբերակը, որ առաջարկվում է մարդկանց, դա կամավոր հիմունքներով վերադարձն է։ Կամավոր վերադարձի դեպքերը աճել են։ Մարդիկ տեղյակ են, որ Բելգիայում մնալու հնարավորությունները շատ փոքր են։ Նրանք կայացնում են իմաստուն որոշում՝ վերադառնալ իրենց երկիր և վերակառուցել իրենց կյանքը, իրենց ընտանիքի և ընկերների հետ։ Կամավոր վերադարձի դեպքերի աճը հետևյալն է. 2009 թվականին վերադարձել է 79 անձ, 2011 թվականին 203 անձ։ Հարկադիր վերադարձ։ Մարդիկ, ովքեր իրավունք չունեն մնալ Բելգիայում և պետք է լքեն երկիրը, բայց չեն մեկնում, ենթակա են հարկադիր վերադարձի։ 2011 թվականի հունիսից Բելգիայի իմիգրացիոն վարչությունը ստեղծել է Սեֆոր գրասենյակը, որը զբաղվում է երկրից հեռանալու գործընթացը վերահսկելով։ Երբ անձի հայցի առնչությամբ կայացվում է բացասական որոշում, այդ որոշումը հանձնում են տվյալ անձին։ Եթե անձը ինքնակամ չի մեկնում երկրից, գրասենյակը հետևում է այդ գործընթացին, համոզվելու, որ այդ որոշումը ի կատար է ածվել։ Հայաստանի իշխանությունների հետ հաստատվել է շատ լավ համագործակցություն։ Հայաստանից նույնականացման թիմեր ժամանել Բելգիա, օգնելու մեզ հայտնաբերելու Հայաստանի քաղաքացիներին և պատրաստել անհրաժեշտ փաստաթղթերը նրանց վերադարձ իրականացնելու համար։ Հայաստանը և Բելգիան, Բենիլյուքս, վավերացրել են համաձայնագիր պարզեցնելու Բելգիայի տարածքում անօրինական գտնվող Հայաստանի քաղաքացիների վերադարձը։ Միասնական մոտեցման և Հայաստանի իշխանությունների հետ արդյունավետ համագործակցության շնորհիվ հայցերը քննվում են ավելի արագացված կերպով և արդյունավետ։ Եթե 2008 թվականին անձի նույնականացումը ամիսներ էր տևում, ապա այժմ նույնականացումը հաճախ իրականացվում է երկու օրում։ Արդյունքում բոլոր այս միջոցները հանգեցրել են նրան, որ վերադարձի թիվը աճել է։ Հարկադիր վերադարձի աճը 2009 թվականին 5 անձ էր, 2011 թվականին 91 անձ։ Հակայություն տիկին Յանսեն, ձեր մեկնաբերությունը։ Փախստականների վերաբերյալ Ժնևյան կոնվենցիան ընդունվել է 51 թվականին։ Ինչ էր դա ենթադրում։ Ենթադրում է, ինչու համար ընդունվեց այդ կոնվենցիան, որպեսզի երկրները իրենց պաշտպանության տակ առնեն այն անձանց, այն քաղաքացիներին, ովքեր չեն կարող պաշտպանություն գտնել իրենց քաղաքացիության երկրում, տարբեր պատճառներով։ Առաջին հերթին, եթե իրենք ինչ-ինչ հայտանիշների պատճառով, կլինի դասերական, թե կրոնական, թե այլ ինչ-որ հետապնդումների զոհ կարող են դառնալ, և երկրորդը, եթե իրենց քաղաքացիության պետությունում ընդհանում են պատերազմական գործողություններ, ներքին բախումներ, այսինքն անձի անվտանգությունը հարցականի տակ է։ Մարդասիրական նկատառումներից ելնելով, պետությունները փորձում են ուրեմն ապաստան տալ նման անձանց, բայց այսօր ստեղծվել է մի այնպիսի իրավիճակ այս անցած տարիների ընթացքում, որ զարգացած պետությունները, որտեղ առաջին հերթին չէ, այդ հոսքը ուղղվում է դեպի զարգացած եվրոպական պետություններ, շատ լուրջ խնդրի առջև են կանգնած, շատ լուրջ մարտահրավեր է իրենց համար, որովհետև այսպես ասենք, թացը չորի հետ խառնվելու, այս իհարկե այդ հոսքում կան նաև իսկապես մարդիկ, ովքեր ապաստանի կարիք ունեն, ովքեր փախչում են պատերազմական գործողություններից, բայց դրա այդ միասին այդ երկրներ ուղղակի մի ահռելի հոսք սկսվեց աշխարի բոլոր կողմերից, որոնք փորձում են այդ ուրեմն իրավիճակը օգտագործելով հաստատվել այնտեղ։ Այսօր արդեն հասկանալի է, որ այս ճանապարհը, եթե շարունակվի, իրենք ուղղակի իրենց տնտեսությունը չի կարող դիմակայել, որտեղ այդ մարդկանց իրենք պետք է կացարանով ապահովեն, կերակրեն, բժշկական
քաղաքական օգնություն տան եւ այլն եւ այլն։ Դրա համար նրանք մեկը մյուսի հետևից այսօր խստացնում են իրենց օրենսդրությունը։ Նույն Բելգիայի դեպքում ես կարող եմ ասել, որ հենց այս տարվա ուրեմն օրենսդրության, միգրացիոն օրենսդրության մեջ արված փոփոխությունների համաձայն իրենք ինչ են արել։ Նախ եւ առաջ, եթե նախկինում ապաստան հայցողին տրամադրվում էր որոշակի ամսական դրամի տեսքով, եվրոյի տեսքով, այսպես ասեմ, գումար, որ ինքը կարող էր այդ գումարով իր կարիքները հոգալ, հիմա այդ գումարը իրենք չեն ստանում։ Իրենք ընդհանրապես ստանում են կացարյան, որոշակի քանակությամբ սնունդ, հագուստ եւ այլն։ Այսինքն դա, որտեվ դա արդեն հասկանալի է, որ դա գրավիչ գործոններից մեկն է։ Երկրորդը, հնարավորինս կրճատվել է ապաստան հայցելու ժամանակահատվածը։ Եթե առաջ անձը կարող էր երկրում գտնվել որոշակի ամիսներ եւ հետո հանկարծ որոշել, որ ինքը ապաստան է հայցում, հիմա դա կարող է անել ընդամենը 8 օրվա ընթացքում։ Եվ երրորդ ամենակարևորը, ինչը նշեց Տիկին Յանսոնը, որ այսօր գործում է ուրեմն ապաստանի հայցի քննարկման արագացված ընթացակարգը։ 2 օրվա ընթացքում մարդուն կարող են հետ վերադարձնել իր երկիր։ Տարիներ առաջ ուսումնասիրություն կատարվեց, որը ցույց տվեց, որ Գերմանիայի դեպքն էր դա 90-ական թվականների սկզբին, կեսերին հարկադրաբար վերադարձած միգրանտների գրեթե 80-90%-ը էլի ճանապարհ էր գտել եւ էլի վերադարձել էր էլի Գերմանիա, նույն երկիրը, որտեղից նրանց հետ էին վերադարձել։ Այսինքն այս դասերից պիտի քաղել այն փորձառությունը, որը թույլ է տալիս ավելի արդյունավետ դարձնել։ Երկխոսությունը այդ դեպքում ինձ թվում է շատ շատ կարևոր զարգացում։ Այո, մի լրացում Տիկինոսանայի խոսքին, Տիկինոսանան վերեց 90-ականների պատմությունը, երբ որ իրոք հետազոտություն եղավ եւ անգամ կոնկրետ մարտիկ կային, որ աջակցեցին կորգան այստեղ եւ փորձեն երկրորդ անգամ, հա, իրանց կյանքը դասավորեն, տնտեսական կյանքը նաեւ, նրանք վերադարձան իրոք, բայց հիմա նաեւ որոշակի համակարգային խնդիր է լուծված եւ այս վերջին նորամուծությունները, այսինքն բիոմետրիկ անձնագիր, մատնահետ, բավական նվազեցրել են այդ վերադառնալու խնդիրը, եւ եթե որևիցե մեկը հարկադիր վերադարձավ, նրա շանսը գնալ նորից Եվրոպա ու նորից այդ երկիր գրեթե զրո է։ Հասկացա։ Գուցե իմ հարցը փոքրինչ հռետորական բնույթ կրի, սակայն ամփոփելով վերոնշյալը, ես կուզեի հարց տալ. Ինչ է լինելու հետո, ինչ է լինելու 20, 30, 50 տարի հետո, երբ մենք ունենանք մոտավորապես էլի նույն թվերը, ինչպես ցույց են տալիս արդյունքները, թվերը պակասելու փոխարեն գնալով ավելանում են, ինչ է լինելու եւ ինչպիսի քաղաքականություն կամ ինչ գործողություններ է մշակում պետությունը այդ հարցում, որպեսզի կանխի կամ գոնե ծավալը փոքրացնի արտագաղթի։ Ես կարծում եմ, որ մեր հարգարժան ուսանողի բարձրացած հարցը չի խոսում նրա մասին, որ ինքը դերհավատություն ունի մեր երկրի ապագայի վրա, որտեվ ես վստահ եմ, որ ինքը այսօր կերտում է մեր երկրի ապագան։ Այսինքն դուք սովորում եք, դուք ձեր վրա պատասխանատվություն եք վերցնում այսօր, որ 30 տարի հետո կփորձեք ձեր պատկերացմամբ անել այն փոքրիկ քայլը, որը թույլ կտա, որ ձեր ասած երևույթը չխորանա։ Բայց ես ուզում եմ մի բան այստեղ փորձենք իրարից տարանջատենք։ Մենք չենք խոսում մարդկանց տեղաշարժը, ես հույսն եմ, որ մենք այդ նույն հարցյան մեջ ենք խոսում, մարդկանց տեղաշարժը ընդհանրապես սահմանափակելու մասին։ Մենք խոսում ենք միգրացիայի այն վատ երևույթի մասին։ Այդ երևույթի դեմ պայքարը ինքը բավական դժվար ու նոր գործիքներ, նոր հետարքիր, մեթոդներ ու տեխնոլոգիաներ ներմուծելու կարիք ունի։ Իսկ դրանք լուծելու պատրաստ լինեք նաև դուք։ Այնպես է ստացվել, որ կառավարության կողմից այսօր ներկայացուցիչը միայն ես եմ, դրա համար ինձ թույլ կտամ կառավարության անունից ասել, որ հավատացնում եմ ձեզ, որ միգրացիայի հետ կապված խնդիրը կառավարության օրակարգում է, եւ դա այսօր մեր պետության առջև կանգնած մարտահրավերներից մեկն է, այդպես է դիտարկվում եւ այդ ուղությամբ արվում է, գուցե ոչ բավարար, բայց ամեն դեպքում դա ուշադրության կենտրոնում է, եւ ես էլ հույս ունեմ, որ 30 տարի հետո մենք կկարողանանք կասեցնել։ Եվ երկրորդը կուզենայի ասեմ, որ նաև որպես այլընտրանք, այսօր երբ որ մենք չունենք այդ հնարավորությունը, ունենք գործազրկություն, մարդիկ ամեն դեպքում աշխատանք են, ստիպված են աշխատանք որոնել այլ երկրներում, այլընտրանքը կարող է լինել այն, որ մենք զարգացնենք այդ ժամանակավոր
միգրացիայի սխեմաները, այսինքն հնարավորություն տանք, որ մարդիկ որոշակի ժամանակահատվածում կարողանան աշխատել դրսում, այնուհետև հետ վերադառնալ եւ չայրեն կամուրջները եւ ի վերջո տեսնեն, որ իրենց վերջնական ուրեմն տեղը բնակության դա իրենց հայրենիքն է։ Իսկ ես վստահ եմ, որ նման բաց, բազմաշերտ եւ տարակարծիկ քննարկումները կարող են նաեւ ճիշտ ուղենիշներ մեզ բոլորիս ցույց տալ եւ հաստատ 30 տարի հետո մենք նման բաների մասին չենք խոսի։ Շնորհակալություն, որ հետևում եք, ցտեսեմ։